2015 թվականի դեկտեմբերի 25-ին վիրայույց թեմի հայարտուն կենտրոնի գալուս Գյուրբեկյան սրահում կայացավ Մովսես Խորենացի նախակրթարանի Ամանորյա և Սուրբ Ծննդյան տոնահանդեսը։ Դահլիճը ուսուցիչ դասերակների երևակայությամբ և ծնողների աջակցությամբ ձմեռվա անտարային բացատ էր վերածվել, որտեղ հավաքված երեխաները հանդիպելու էին ձմեռ պապին ու դիմավորելու էին նոր տարին։ Տոնահանդեսը սկսվեց տերունական աղոթքով և վիրահայույց թեմի առաջնորդի օրհնությամբ։ Ներկաները դիտեցին տեսաֆիլմ, որտեղ ամրագրված էր նախակրթարանի փոքրիկների նամակագրությունը ձմեռ պապին, նոր տարվա գիշերը իրենց երազած նվերը ստանալու խնդրանքով։ Վիրայույց թեմի կրթության բաժնի տնօրեն և նախակրթարանի ղեկավար Եվգենիա Մարկոսյանի բացման խոսքից հետո ասպարեզը տրվեց փոքրիկներին։ Երեխաները իրենց երգով ու պարով ներկայացրեցին տարվա 4 եղանակները, առանձնահատուկ սպասելով ձմռանը և ձյան փաթիլներին։ Նաև Ամանորյա և Սուրբ Ծննդյան բարեմաղթանքներ ուղղեցին հյուրերին, ուսուցիչներին, ծնողներին, տատիկներին, պապիկներին։ Ձմերային տեսք ստացած դահլիճի ձևավորումը, երեխաների ճիշտ վարվելակերպը, վարժ արտասանությունը, գեղեցիկ երգն ու պարը այն բանի վկայությունն է, որ նախակրթարանը թեմի կրթական բաժնի տնօրինության և ուսուցչական կազմի ջանքերով կայացել է որպես մատաղ սերնդի հայեցի դասերակության օջախ, այսպիսին էր տպավորությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր ծնողներին և փոքրիկների հարազատներին, որ ժրաջանորեն և սիրահոժար ամեն օր ձեր փոքրիկներին բերում եք Հայոց տուն, սա ձեր տունն է, մեր բոլորի տունն է, ապրեք, օրհնվեք ձեր ճամփան ուղին, որ ձեր զավակների համար կերտում եք, ճշմարիտ է և ճիշտը սա է։ Վրաստանում նման կենտրոն կա, որտեղ երեխաների մեջ սերմանում է Հայոց մշակույթը, Հայոց լեզուն, բոլորի շնորհավորում եմ։ Ես ցանկանում եմ, որ այս տարին ձեզ միայն երջանկություն բերի։ Վիրայույց թեմին ու նրա առաջնորդին ուղված երախտիկի խոսքով հանդես եկավ Տեր Մանուկ Քահանա Զեյնալյանը, որի զավակները եղել և այսօր էլ դասերակվում են այս կրթօջախում։ Բալիկները իրենց շփում է իրենց ուսուցիչների հետ, այնքան հետաքրքիր են դարձնում, որ իրենք անմիջական արտասանությունների ընթացքում զգում ենք, որ բարերը արտասանում են շատ ճիշտ, և դա արդյունքն է այն բանի, որ ժրաջան աշխատում են իրենց ուսուցիչները։ Գնահատանքի իր խոսքում վիրայույց թեմի առաջնորդ Գերաշնոր Տեր Վազգեն Եպիսկոպոս Միրզախանյանը մարդկային կյանքում ամենազորեղ պահպանիչ անվանեց ամեն առավոտ Սուրբ Էջմիածին տաճարում երեխաների աղոթքով սկսվող օրը և անդրադարձ կատարեց հայարտում կենտրոնի ի մասնավորի այստեղ գործող Սուրբ Մովսես Խորենացի նախակարդարանի գործունեությանը, որն ամեն անգամ ներկայանում է նոր գեղեցկությամբ, նոր ձևավորմամբ ու նոր ռեժիսուրայով, բարձր գնահատեց նախակարդարանի ուսուցիչների, բոլոր աշխատակիցների նվիրական աշխատանքը։ Սուրբ Էջմիածին եկեղեցին այն բացառիկներից է, որ ամեն օր առավոտյան լեցուն ժողովուրդ ունի։ Շնորհիվ երեխաների, ծնողների և հարազատների։ Այն հայրմերը, որ ամեն առավոտ ժամերգության ավարտին արտասանում են մեր երեխաները, երևի թե այդ աղոթքներով է, որ խաղաղությունը շարունակվում է դեռևս թևածել մեզ մոտ։ Միշտ կանգնած ետևից լսում և այդ է մտածում։ Այս երեխեքի աղոթքներով աշխարհում էլի երեխեք փրկվեցին։ Այս երեխեքի աղոթքներով կարծեք աշխարհն ավելի գեղեցիկ դարձավ, որովհետև իրենցով է սկսվում այդ մաքուր անաղարտը, ինչպես որ Հիսուս ասաց. Եղեք այս մանուկների պես։ Վերջում երեխաները ստացան Աջարիայում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Արամ Գրիգորյանի, թեմի վարչատնտեսական բաժնի տնօրեն Կարեն Երիցյանի և նախակրթարանի ծնողների կողմից պատրաստված Ամանորյա նվերներ։